Ֆրանսիայից Միացյալ Նահանգներ, հետո Արգենտինա, ապա նորից Եվրոպա։ Նա անցել է բազմաթիվ սահմաններ, բառի ուղիղ և փոխաբերական իմաստով։ Նրա ընտանիքում այդ ճանապարհը սկսվել է Արևմտյան Հայաստանից գաղթելուց հետո։ Ցեղասպանությունից փրկված ընտանիքում մեծացած Խաչիկ Տեր-Ղուկասյանը բանաստեղծություններ է գրում 1984 թվականից։ Եվ ահա նրա ժողովածուն վերջապես հասել է ընթերցողին։ Արևմտահայերեն են ստեղծագործությունները, դասական ուղղագրությամբ, առանձնահատուկ ուրախությամբ նշում է Ռուզաննա Առաքելյանը։ Ինքը ունի հավատամք և այդ հավատամքը ազնվությունն է։ Ինքը ազնիվ է իր տողերի մեջ, իր զգացումների մեջ և դա հրաշալիորեն փոխանցում է ընթերցողներին։ Բանաստեղծությունների ժողովածուն Խաչիկ Տեր-Ղուկասյանը գրում է 20 տարեկանից։ Հիմա 62 տարեկան է։ Տիրապետում է 5 լեզվի, բայց իր մտքերը շարունակում է ձևակերպել մայր լեզվով, թղթին հանձնելով կյանքի տարբեր ժամանակների ապրումները։ Բանաստեղծությունը ինչպես կյանքը հոսք մըն է։ Հիմա կան բանաստեղծություններ, որոնք հանգրվաններ կը նշեն, 30 տարի օրինակ, համար հանգրվան մը կը նշէ։ Շատ հավանաբար այն բանաստեղծությունները, որոնք կը վերաբերին Բեյրութէն դուրս գալու հանգրվան մը կը նշեն, բայց մեն որ հաստատուեցայ այլեւս Արգենտինա, այդ մէկը այլեւս առօրեայի հոսքն էր։ Շատ հետաքրքիր է ստեղծագործության վերնագիրը։ Վերացական անսահմանելիություն։ Եւ որ Գրիգոր Բլդյան, որ առաջին եղաւ այս առաջին բաժինը քոնէ աչքի անցնելու, ըսաւ, չեմ սիրեր խորագիրը, ըսաւ։ Լավ, ըսի, ինչ ընենք, առաջին բառը ջնջեցի, անսահմանելիություն, էլի չեղաւ, անը հանեցի, ութիւնը հանեցի եւ մնաց սահմանելի։ Հիմա ինչն էր սահմանելի։ Սահմանելի։ Սփյուռքում սահմանները հաճախ են փոխվում, դրանք չափելի են, բայց ստեղծագործողի միտքը սահմաններ չունի։ Ուր ըլլալ։ Գտե՞լ եք հարցի պատասխանը։ Սփյուռքն է, գոնե իմ բանաստեղծության համար։ Եվ ոնց պէտք է հստակացնել, որպեսզի հանկարծ սխալ չհասկցուի, սփյուռքը անբաժան է, ուրեմն հայրենիքի հասկացողութենէն։ Խաչիկի ձեռագիրը շատերին է ծանոթ, հատկապես սփյուռքը հայ գրականություն ուսումնասիրողներին։ Իսկ երբ նրան ճանաչող երկու հոգի հանդիպում են միմյանց, գիտեն, որ ունեն մեկ ձեռքբերում եւ ընդհանուր թեմա, անկեղծանում են գրականագետ ընկերները։ Ասացի հետեւյալը. ես Խաչիկը կը ճանչնամ։ Նայեց, նայեց, ասաց, որո՞ւն նկատի ունիս։ Ասի, Խաչիկ Տեր-Ղուկասյանը։ Ասաց, ես ալ կը ճանչնամ։ Եվ ողջագուրվեցանք։ Չկայ սկիզբ, միայն միջոց, ուր կեանքը օրէնք է դաժան, մահը ոչ իմացեալ, անմահութիւն անիմաստ։ Անի Աբաղյան, Էդիկ Մալաքյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Բաժանորդագրվեք YouTube-ի մեր ալիքին, հետևեք մեզ Facebook-ում, Telegram-ում, Instagram-ում, WhatsApp-ում և TikTok-ում կամ այցելեք www.abcmedia.am պաշտոնական կայք։